Հասը օկտեմբերի 22 թվական Հարցական դատական խորհրդի որոշում Երևան քաղաքի առաջիացյալի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Զարուհին Աչքարյանի հարկապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ Հարցական դատական խորհուրդը հետևյալ կազմով Նախագահության Ջամիրյանի մասնակցությամբ Բեկրոզյանի, Խաչատուրյանի, Մարկյանի, Մերիկջանյանի, Միքայլյանի, Չիչոյանի, Քոչարյանի, Արտարադարձության նախարարի Տեր-Հակոբ Թումանյանցի, նախարարի ներկայացուցիչ Դավիթ Հարությունյանի, Երևան քաղաքի առաջարկանի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Նախճարյանի, նրա ներկայացուցիչներ Մելիքյանի, Սահակյանի և քարտուղարության Շինլաջյանի, դրամաց նիստում քննության առնելով Արտարադարձության նախարարի Երևան քաղաքի առաջնակազմի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Զարուհին Աչքարյանի հարկապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության ՀՀ բարձրագույն դատական խորհրդին դիմելու մասին 21 թվականի հոկտեմբերի 27-ի որոշումն ու կից ներկայացված փաստաթղթերը եւ ռեկոմենդելով սահմանադրության 175-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետով Հայաստանի Հանրապետության դատական օրենքի սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ պասով 142-րդ հոդվածի 2-րդ պասով 154-րդ հոդվածի 4-րդ պասի 2-րդ կետով եւ 155-րդ հոդվածով բարձրագույն դատական խորհուրդը որոշեց Արդարադարձության նախարարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին ակցիանի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Զարուհին Աչքարյանի հարկապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ մերժել, որոշում ուժի մեջ է մտնում հրապարակման պահից, վերջնական է, որոշումը ընդունվել է միաձայն։ Երկրորդ մասի հետևյալ կարգավորումն է։ Արարքը չի համարվում քաղաքապահական խախտում, եթե այն, թեև ձևականորեն պարունակում է սույն օրենսգրքով սահմանված դատավորին քաղաքապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերի հատկանիշներ, սակայն իր նվազ կարևորության պատճառով կասկածի տակ չի դնում տվյալ դատավորի համապատասխանությունը դատավորի կարգավիճակի և իր երևությամբ չի կարող հեղինակազրկել դատական իշխանությունը։ Շնորհակալություն իսկ հարկավորն է Անցեք, երեք գործ դեր կալվա ու բոլորը գալիս են ուսեք։ Երեք գործ կալվա ունի։ Thank you.